Հիսունամյա Ջիվան Մարդանյանի օրը սկսվում է վաղ առավոտյան փայտամշակման արհեստանոցում։ Անցյալ տարի Պոլիտեխնիկի 80-ականների սերնդի ներկայացուցիչը աշխատանքային կենսագրությունը սկսել է Իջևանում որպես փայտամշակման արտադրամասի բանվոր։ Մի քանի տարի անց Ջիվանն արդեն աշխեք էր։ Խորհրդային միության փլուզումից հետո Իջևանի փայտամշակման գործարանը փակվեց։ Հմուտ վարպետը մնաց անգործ ու չգիտեր ինչով պետք է զբաղվեր։ Россия занял позицию твердую, ясную. Укладывать на стол. Нет, я считаю, что последний... Председателем Верховного Совета РСФСР... Ջիվան Իջևանից վերադառնում է հայրենի Գանձաքար, ընկերների հետ փորձում է վերականգնել համայնքի արհեստանոցը, որ հիման վրա էլ որոշում է հիմնել սեփական արտադրամաս։ Հինսունականների էներգետիկ ճգնաժամին արհեստանոց աշխատեցնելը դյուրին չէր։ Նախ աշխատում էին, երբ հոսանք կար, իսկ էլեկտրաէներգիայի մատակարարումը անկանոն էր։ Երբեմն գիշերը, հետո արդեն միասին հսկում էին, որ հաստոցները չգողանան։ Համայնքային արհեստանոցը հնարավոր է լինում աշխատեցնել ևս մեկ տասնամյակ։ Այդ ընթացքում խորհրդային հաստոցները մաշվել էին ու հաճախակի փչանում։ Երաժշտել ենք մենք հայրենիքը մնալ, աշխատել, ավելացնել, ստեղծել։ 2009-ին Ջիվանը որոշում է մասնակցել Հայաստանի Ամերիկյան համալսարանի Թրփանջյան գյուղական համայնքների զարգացման ծրագրին, որը հիմնել է Ամերիկայի անվանի գործարար և բարերար Ջերալդ Թրփանջյանը։ Ըստ բարերարի, հայրենի ծնե գործարար և ձեռներեց են, որտեղ էլ իրենք ապրեն, և ծրագրի նպատակն է բացահայտել գործարարի ոգին, սովորեցնել ոչ թե պետության օգնությունից կախյալ լինել, այլ անձնական հարստություն ստեղծել, սովորեցնել բիզնես անելու համաշխարհային օրենքներն ու ինչպես կիրառել այդ գիտելիքը Հայաստանում, Արցախում և Ջավախքում։ Ծրագիրը ոչ միայն դրամաշնորհներ է տրամադրում փոքր բիզնեսների, այլև ապահովում խորհրդատվություն և օգնում հաջողության հասնել։ Մինչև այսօր ծրագրի շնորհիվ բացվել է 214 նոր բիզնես և ստեղծվել է 388 նոր աշխատատեղ։ Այս ծրագրով վերապատրաստվում է նաև Ջիվանը, ստանում խորհրդատվություն և ֆինանսներ վերակազմավորելու իր բիզնեսը, ստացած ֆինանսական օժանդակությամբ էլ ձեռք է բերում արտադրության համար կենսական նշանակություն ունեցող սարքեր։ Հնարավորությունները մեծակոր կտրի, ասենք ձևավոր կտրելու համար հատուկ նախատեսված այս սարքավորումը, որը շարժական է, բոլոր սարքավորումներին կարողանում ենք միացնենք և փոշիչ չլինելու պատճառով, որպեսզի մաքուրելի մարդկանց առողջական մասին մտածում ենք։ Արհեստանոցում հիմնականում պակասում էին լամինատ կտրող ու հղկող հաստոցներն ու հենց այդ հաստոցներն է ձեռք բերել Ջիվանը։ Ասում է, առանց դրանց հնարավոր չէ 21-րդ դարում որակյալ կահույք պատրաստել։ Անկյունա կտրի չակոչում, ուգլալես, պտտվումո և շատ հարմարա, ստանդարտ չապ ենք դնում և նույն չապի ասենք դետալները պատրաստում։ Այս սարքավորումը նույնպես ձերբ ենք վերել այդ ծրագրով, նոր սարքավորում է։ Այս հնարավորությունները, ասենք, իր սղոցը, աշխատող սղոցը բարձրանում է իջնում մեր ուզած բարձրության ու թեքվում է, մինչև 45 աստիճանի տակ կարողանում ենք դետալները կտրենք և մշակենք այս սարքավորման միջոցով։ Եվ փայտենք մշակում և լամինատե դետալներ։ Մեծ դետալները կարողանում ենք սրավա փոքրացնել, մեր ուզած չափերի պատրաստել, այնուհետև հավաքել կահույքը։ Արտադրամասը փոքր է ու այստեղ հնարավոր չէ կահույք հավաքել։ Հենց դա է պատճառը, որ Ջիվանը դիմել է գյուղապետին հարակից տարածքը իրենց տրամադրելու համար։ Թույլտվությունն արդեն կա, այժմ աշխատում են նոր մասնաշենքի նախագծի վրա։ Այս տարածքը նախատեսված է կառուցել արտադրամաս, երկհարկանի շինություն պետք է լինի, նախագծերը գծվում են արդեն, մոտակա ժամանակները սկսենք շինթույլատրություն և կսկսենք շինարական աշխատանքները, երկհարկանի, որտեղ առաջի հարկում հիմնականում էլի փայտամշակման սարքավորումներ են տեղադրվելու, իսկ երկրորդ հարկում հավաքվելու են այդ կահույքը։ Ինչպես նաև աշխատակիցների համար նորմալ պայմաններ կստեղծվեն։ Ջիվանը մինչև նոր ծրագրեր սկսելը փորձեց հաստատել արտասահմանում և այնտեղ զբաղվել գործունեությամբ։ Կարճ ժամանակ անց վերադարձավ հայրենի Տավուշ։
Հայաստանում այս բիզնեսը դրել եմ, ասենք նպատակներ ունեմ, որ աճի, զարգանա, ավելի լավ քիչ եկամուտ ստանալ, լինել հայրենիքում, տանը, ընտանիքի հետ, ընկերների հետ, քասել լինել դրսում։ Ջիվանը վերցրած վարկը մարել է ու այժմ էլ մտածում է նորի մասին։ Ասում է, շինությունը սեփական միջոցներով կկառուցի, իսկ հաստոցների համար կդիմի Թրփանջյան ծրագրին։ Համոզված է, որ կստացվի ու մարզն էլ մայրաքաղաքից կահույք գնելու կարիք չի ունենա։